Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Ուկրաինա-Ռուսաստանի լայնածավալ ներխուժման 1199-րդ օրն է, հատուցում թե ինքնաներշնչում, թևավոր անզորություն, թե խաղաղ մարդկանց ուղղված ծուռ բալիստիկա, այսպես կարելի էր վերնագրել մեր այսօրվա եթերը, ինչպես է Ուկրաինայի ճշգրիտ հակաահաբեկչական եւ կոնվենցիոնալ հարվածներին ագրեսոր Ռուսաստանը փորձում հակադրվել խաղաղ բնակչության դեմ հարվածներով եւ ինչ է ստացվում դրանից, այդ ամենի մասին կխոսենք այսօրվա մեր եթերում։ Ինչպես արդեն նշեցի, 3 անալիտիկա ալիքի հրատապ թողարկման ժամանակ Պուտինը պատրաստվում էր արյան բաղնիկ կազմակերպել իբր որպես պատասխան ուկրաինական Սարդոստայն գործողությանը, բայց շնորհիվ Ուկրաինայի պաշտպանության ուժերի, որոնք ձեռնարկեցին կանխարգելիչ հարվածներ, Պուտինի երազանքը կրկին տապալվեց, իսկ նրա խաղաղ բնակիչների դեմ ուղղված մոլեգին հարվածները եւս մեկ անգամ բացահայտեցին Կրեմլի բռնապետի իրական դեմքն ու նրա վիճակը։ Դա պարզապես եւս մեկ անհաջող փորձ էր անճար խելագարի կողմից ներկայանալ որպես հանճար եւ ամենակարող, բայց ուկրաինական ուժերը քնած չեն, նրանք կրկին կանխեցին Պուտինի արյունալի մտադրությունները եւ թույլ չտվեցին նրան Ուկրաինայում կազմակերպել բալիստիկ դժոխք։ Հիմա ներկայացնեմ ձեզ պուտինյան հանցագործության հետևանքները, իսկ հետո մանրամասն կպատմեմ Ուկրաինայի զինված ուժերի կանխարգելիչ հարվածների մասին։ Ուկրաինայի Սարդոստայն գործողությունը լուրջ հարված հասցրեց պուտինյան ռեժիմի ռազմական ներուժին, 3 ռուսական բանակը հիմնական շեշտը դրել էր դրոնների եւ բալիստիկ հրթիռների կրճոնների վրա, չնայած փորձ արեցին օդ բարձրացնել ռազմավարական ավիացիայի մնացորդները, եթե չեմ սխալվում, ընդամենը 4 ինքնաթիռ, մոտորերս պատրաստվում եմ ավիափորձագետի հետ հարցազրույց կազմակերպել, ավելի մանրամասն կանդրադառնանք այդ եթերում։ Թերևս սա է, ինչ մնացել է մեծ խորհրդային ժամանակներից, երբ Ռուսաստանի Դաշնությունը ուներ հզոր օդուժ։ Բացի դրանից ռուսները օգտագործել են կալիբր հրթիռներ ծովային կրիչներից եւ ինչպես միշտ թիրախավորում էին քաղաքացիական ենթակառուցվածքը։ Ռուս ագրեսորները չեն փոխում իրենց ստոր ձեռագիրը, նրանք կրկին զանգվածային հարված են հասցրել խաղաղ քաղաքների ու խաղաղ կյանքի դեմ։ Այս մասին նշել է նախագահ Վլադիմիր Զելենսկին իր անդրադարձում ռուսական հարվածին, մեջբերեմ հարվածել են կարելի ասել ամբողջ Ուկրաինային, Վոլինի, Լվովի, Տերնոպոլի, Կիևի, Սումիի, Պոլտավայի, Խմելնիցկի, Չերկասի եւ Չեռնիգովի մարզերին։ Երևում է, չէ՞ որ Պուտինը ուզում էր մասշտաբ ցույց տալ։ Մասամբ հրթիռներն ու դրոնները ոչնչացվել են, շնորհակալ եմ մեր զինվորներին իրենց կարևոր աշխատանքի համար, սակայն ցավոք ոչ բոլորը հաջողվեց կասեցնել, նշել է նախագահը։ Զելենսկին հիշեցրեց, թշնամին օգտագործել է ավելի քան 400 դրոն եւ ավելի քան 40 հրթիռ, այդ թվում բալիստիկ հրթիռներ։ Մեջբերեմ վիրավորվել է 49 քաղաքացի, ցավոք թիվը կարող է աճել, մարդիկ դեռ դիմում են օգնության։ Այս պահի դրությամբ հայտնի է 3 զոհվածի մասին, դրանք Ուկրաինայի փրկարար ծառայության աշխատակիցներ էին, իմ անկեղծ ցավակցությունները նրանց հարազատներին։ Այժմ դեպքի վայրում աշխատում են բոլոր անհրաժեշտ ծառայությունները, տարվում են փրկարարական աշխատանքներ, վնասված ամեն բան կվերականգնվի, նշել է Զելենսկին։ Դե իհարկե, այս տարիների ընթացքում բացի լավ պաշտպանություն կազմակերպելուց Ուկրաինան կարողանում է ավելի արագ վերացնել թշնամու հարվածների հետևանքները։ Զելենսկին ընդգծել է, որ Ռուսաստանը պետք է պատասխան տա իր հանցագործությունների համար Ուկրաինայում, մեջբերեմ նրանք այս պատերազմի առաջին րոպեից հարվածում են քաղաքներին ու գյուղերին կյանքը ոչնչացնելու համար։ Մենք աշխարհի հետ միասին շատ բան ենք արել պաշտպանվելու հնարավորությունը ապահովելու համար, բայց հենց հիմա է պահը, երբ Ամերիկան, Եվրոպան ու ողջ աշխարհը կարող են կանգնեցնել այս պատերազմը, ճնշելով Ռուսաստանին։ Եթե ինչ-որ մեկը դա չի անում եւ թողնում է, որ պատերազմը շարունակի մարդկանց կյանք խլել, դա արդեն մեղսակցություն է։ Ժամանակն է վճռական գործողությունների, եզրափակել է Ուկրաինայի նախագահը։ Ակնհայտ է, որ Ուկրաինայի նախագահը ակնարկում է Թրամփին։ Երեկ իմ ուղիղ եթերում ես ներկայացրեցի իրավիճակը, թե ինչպես է Պուտինը ընկալում իր հետ կանոնավոր հեռախոսազրույցները։ Պուտինը դա ընդունում է որպես իր գործողությունների խրախուսում եւ նա միշտ նույն կերպ է վարվում, փորձում է ավելի շատ մարդկանց սպանել, մարդկանց, ովքեր իրենց տներում հանգիստ քնած են եւ ոչ ոք ոչ մի վատ բան չի արել, ոչ Պուտինին, ոչ էլ ռուսներին։ Ուրբաթ գիշերը Ուկրաինայի հոբ ուժերը ոչնչացրել են 406 ռուսական անօդաչու թռչող սարք եւ հրթիռներ։ Սա բացարձակ ռեկորդ է լայնածավալ պատերազմի սկզբից ի վեր։ Ռուս զավթիչները կիրառել են 407 անօդաչու թռչող սարք եւ 45 հրթիռ, ընդհանուր 452
հակաօդային թիրախ, որից ուկրաինական հակաօդային պաշտպանությունը ոչնչացրել է 406-ը, իսկ մի շարք հրթիռներ պարզապես չեն հասել իրենց թիրախին, ըստ երևույթին ոչ պատշաճ մարտական վիճակի պատճառով։ Մենք բոլորս գիտենք, թե ինչպես է Ռուսաստանը պահպանել խորհրդային ժառանգությունը այս բոլոր տարիների ընթացքում։ Իհարկե Պուտինը այդքան շատ հրթիռներ եւ անօդաչու թռչող սարքեր չի արձակել Ուկրաինայի վրա 3 մարդու սպանելու եւ 50-ից 60 վիրավորելու համար։ Պուտինը ցանկանում է վրեժ լուծել իր նվաստացման համար։ Այս խելագարը ըստ երևույթին այնքան հեռու է իրականությունից, որ չի հասկանում, որ իր նվաստացման միակ աղբյուրը հենց ինքն է։ Եթե նա չհարձակվեր Ուկրաինայի վրա, բոլորը կշարունակեին իներցիայով մտածել, որ Ռուսաստանը իբր հզոր է, իսկ Պուտինը իբր ամենակարող։ Բայց Պուտինը ինքն է ոչնչացրել այս պատրանքը եւ հիմա փորձում է վրեժ լուծել ուկրաինացիներից իր իսկ մեղքերի համար։ Մեր միակ փրկությունը Ուկրաինայի զինված ուժերն ու մեր բարեխիղճ գործընկերների, առաջին հերթին եվրոպական երկրների օգնությունն է։ Երեկվա եթերում ես արդեն պատմել էի, որ ուկրաինական բանակը ոչնչացրել է ռուսական բալիստիկ հրթիռների կայան Բրյանսկի մարզում, իսկ արդեն երեկոյան նույն մարզում վերացվել են եւս մի քանի կայաններ, որոնք ունակ էին արձակել բալիստիկ հրթիռներ։ Դրանից բացի իրականացվել են կանխարգելիչ հարվածներ ռուսական ավիաբազաների, վառելիքի պահեստների եւ հրթիռային զինամթերքի պահեստների վրա։ Երևի Սալովյովներն ու նրա գործընկեր ռուս քարոզիչները կնեղվեն, բայց մեր Telegram ալիքում բազում աչք շոյող կադրեր ունենք Ուկրաինայի խոցումների մասով Ռուսաստանի տարածքում։ Մեր լսարանը կարող է վայելել։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը հարված են հասցրել Էնգելս եւ Դյագիլևո ավիաբազաներին, բացի այդ ոչնչացվել է ռուսական 30-րդ մոտոհրաձգային գնդի լոգիստիկ հենակետը Կուրսկի մարզում, հարված է հասցվել Progress գործարանին Միչուրինսկ քաղաքում։ Սա շատ կարևոր օբյեկտ է Ռուսաստանի ռազմարտությունաբերական համալիրի համար։ Այս գործողությունները իրականացվել են Ուկրաինայի զինուժի ստորաբաժանումների, գլխավոր հետախուզության վարչության եւ Ուկրաինայի պաշտպանական ուժերի այլ ստորաբաժանումների սերտ համագործակցությամբ։ Այս մասին հայտնում է Ուկրաինայի զինուժի գլխավոր շտաբը։ Էնգելս ավիաբազայի վրա հաջող հարձակումը իրականացվել հունիսի 6-ի գիշերը։ Հաջող հարված է հասցվել Էնգելս ավիաբազային Սարատովի մարզում։ Այդտեղ էր կենտրոնացած թշնամու ավիացիան, որն անցած սարդոստային գործողությունից հետո դեռ մնացել էր։ Հաստատվել են առնվազն 3 վայր վառելիքի ռեզերվուարների խոցումներ, դրանցից բռնկվել է հրդեհ, որը թշնամու ծառայություններին չի հաջողվում մեկուսացնել։ Տարածքը ծածկվել է խիտ ծխով, իսկ մոտակայքում արձանագրվել են տասնյակ պայթյուններ, հարվածի արդյունքները դեռ ճշտվում են։ Դյագիլևո ավիաբազան նույնպես թիրախում էր։ Հաջող հարված է հասցվել նաև Ռիազանի մարզում գտնվող Դյագիլևո ավիաբազային, այնտեղ տեղակայված են վառելիքի օդային լիցքավորիչները եւ ուղեկցող կործանիչները, որոնք ռուսները օգտագործում են Ուկրաինայի վրա հրթիռային հարվածներ ապահովելու համար։ Ռուսական հակաօդային պաշտպանությունը աշխատել է Ռիազանի մարզում, իսկ որը մի շարք պատահարների առիթ է դարձել, հրդեհներ են բռնկվել։ Գիտեք, երբ որ ռուսական հակաօդային պաշտպանությունը փորձում է պաշտպանել ռուսական օբյեկտները, ավելի շատ տուժում են բացի ռազմականից նաև քաղաքացիական օբյեկտներ։ Կային կադրեր, որ ռուսական հոպի աշխատանքի արդյունքում հարվածներ են հասցվել նաև քաղաքացիական շինություններին։ Լոգիստիկ հարված Կուրսկի մարզում ուկրաինական ուժերը նաև հարվածել են 72-րդ մոտոհրաձգային դիվիզիայի 30-րդ գնդի լոգիստիկ կետին Կուլբակովի մոտ Կուրսկի մարզում։ Հարձակման արդյունքները դեռ ճշտվում են։ Գիշերը հարված է հասցվել նաև Progress գործարանին Միչուրինսկում։ Դա Ռուսաստանի ռազմարտությունաբերական համալիրի առանցքային օղակներից մեկն է։ Այստեղ արտադրվում էին բարձր ճշգրտության էլեկտրոնային սարքեր, հատկապես հրթիռների կառավարման եւ հրետանու ուղղման համակարգերի համար։ Նշեմ, որ այս գործարանում մշակվել են համակարգեր, որոնք օգնում են ռուսական բանակին համակարգված գրոհներ կազմակերպել Ուկրաինայի վրա։ Progress-ը համագործակցում է Ռոսցեխի եւ Ցեխմաշի հետ, արտադրելով Գիացինտ, Մստա, Տառնադո համակարգեր, ինչպես նաև Իսկանդեր հրթիռների որոշ բաղադրիչներ։ Կարճ անդրադառնամ ռազմաճակատի իրավիճակին, վերջին 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում գրանցվել է 204 մարտական բախում, ռուսական զորքերը հարձակվել են 12 ուղղությամբ, կան տեղեր, որտեղ թշնամին առաջ է շարժվել, կան ռազմաճակատի հատվածներ, որտեղ ուկրաինական ուժերը հակահարված են հասցրել եւ իրենք են իրենց հերթին առաջ շարժվել։ Հատկապես լավ լուրեր են ստացվում Կուրսկի մարզից, որտեղ ռուսները չեն կարողանում էֆեկտիվ կազմակերպել պաշտպանությունը։ Իդեպ այնտեղ տեղի է ունեցել 16 մարտական բախում։ Ուկրաինայի պաշտպանության ուժերի ավիացիան, հրթիռային զորքերը եւ հրետանին հարվածել են անձնակազմի, զենքի եւ ռազմական տեխնիկայի 20 կենտրոնացման վայրերի։ Ուկրաինայի զինված ուժերը անցած 24 ժամվա ընթացքում ոչնչացրել են եւս 1160 ռուս օկուպանտի։ Լայնածավալ պատերազմի սկզբից թշնամու ընդհանուր մարտական կորուստները Ուկրաինայի գլխավոր շտաբը արդեն գնահատում է 993,910 զավթիչ։ Շատ չերկարացնեմ մեր եթերը,
կհանդիպենք վաղը, հուսամ լուրերը ավելի լավը կլինեն, լավ հանգստյան օրեր են մաղթում մեր լսարանին, իսկ մենք ձեզ անպայման ամենակարևորի մասին կտեղեկացնենք, խնդրում եմ չմոռանալ լայքել, տարածել մաքսիմալ եթերը, որպեսզի ավելի շատ մարդիկ իմանան իրականության մասին, որպեսզի ռուսական պրոպագանդան չհաղթի գոնե մեր հայրենակիցների շրջանում։ Մինչ նոր հանդիպում, բարեկամներ։